Ավանդույթի համաձայն այսօր Արմավիր քաղաքի հրապարակում բերքի տոն է։ Մարզի համայնքները ներկայացել են գյուղմթերքներով, տարատեսակ մրգերով, հատապտուղներով ու բանջարեղենով բացված սեղանները խորհրդանշում են տարվա բերքի առատությունը։ 12 տարի շարունակ հոկտեմբերի 1-ին Փշատավան գյուղը այս նույն հրապարակում և նույն տեղում ներկայացնում է իր գյուղի բերք ու բարիքը։ Արմավիրցիներին ներկայացնում Փշատավանին հատուկ խաղողի տեսականին։ Գյուղում հիմնական զբաղմունքը խաղողագործությունն է, մշակում են 157 հեկտար խաղողի այգի, հիմնականում սեղանի տեսականի։ Փշատավանցի Ռաֆիկ Ստեփանյանը գոհ է այս տարվա բերքի և քանակից և որակից, ապացույցը սեղանի տեսականին է։ Այսօր մենք ունենք Շահումյան, Կարդինալ, կարմիր սպիտակ քիշմիշներ։ Առատաշենցի Համազասպ Երանյանը նույնպես բերքի տոնի մշտական մասնակիցներից է։ Գյուղն աչքի է ընկնում հիմնականում բանջարաբոստանային կուլտուրաների մշակությամբ։ Մինչև հյուրերը կհամտեսեն Առատաշենի ներկայացրած բերքի տեսականին, Երանյանը նկատում է այս տարվա առատ բերքը արդարացրեց գյուղի Առատաշեն անվանումը։ Հենց Առատաշեն անունն է ինքն ասում է, որ առատ գյուղ է։ Մեր գյուղացիք շատ աշխատասեր են, շատ ստեղծարար, շատ են ստեղծում, ասենք, բերք, բարիք։ Ոչ պակաս աշխատասեր են նաև Ծաղկալանջի գյուղացիները։ Ծաղկալանջի հպարտությունն այսօր տնական մաճառն է, որի կողքով անտարբեր անցնելն անհնար է, վստահեցնում է ծաղկալանջցի Սարգիս Քերիմյանը։ Մեր գյուղատնտեսական մթերքներն ա, բանջարանոց, բանջարեղեններն ա, խմիչքներն ա, մեր տնական մաճառը և այլն։ Ինչ տեսնում եք սեղանին, մեր գյուղատնտեսական, մեր գյուղի արտադրած բերք ու բարիքներն են։ 2012 թվականը եղանակային առումով գյուղացու համար այնքան էլ նպաստավոր չէր, բերքի կորուստն այս տարի մեծ էր, ասում է Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյանը, բայց նկատում, չնայած բնության տհաճ անակնկալներին, այս տարի գյուղմթերքի արտադրությամբ մարզը գերազանցեց բերքի նախորդ տարվա քանակը։ Արմավիրի մարզի աշխատավոր ժողովուրդը 2012 թվականի ընթացքում այնպիսի աշխատանքներ է կատարել, որի վառ վկայությունը այսօր Արմավիր քաղաքի հրապարակում ցուցադրվում է մեր աշխատակիցների, մեր գյուղացիների ստեղծած բերքն ու բարիքը։ Մարզպետի հետ համամիտ են գյուղացիներն, ասում են առատ բերք են ստացել, բայց մեկ այլ խնդրի առաջ են կանգնել։ Նախորդ տարվա համեմատ ոչինչ, ուղղակի այս տարի այնքան շուկան լավ չէր, տենց։ Մի քիչ սկզբնական շրջանում էժան գիներ, բայց դե ոչինչ, հիմա նորմալացել է գները։ Գյուղատնտեսական տարին մոտենում է ավարտին և բերքի տոնն ամփոփում է գյուղմթերքի արտադրության ոլորտում լավ ու վատ երևույթները։ Անկախ դժվարություններից Առատաշենցի Համազասպ Երանյանն այսօր ուրախ է։ Բերքի տոնը բերկրանք ենք ապրում, լավ ենք զգում մեզ, ուրախ ենք զգում, որ մեր ստեղծածը կարող ենք մատուցենք ժողովրդին, կարող ենք հասցնել ժողովրդին։ Բերքի ցուցադրությունն ու հյուրասիրությունն Արմավիրի հրապարակում շարունակվում է, իսկ Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանը մոտենում սեղաններին և օրհնում գյուղացու բերքը։